Հրադադարի ռեժիմի խախտման հետ կապված։ Ես կխնդրեի մանրամասնեք, ինչ տեղեկությունների մասին է խոսքը, Բաքուն ընդունում է, որ հայկական կողմը իսկապես չի խախտում հրադադար, այսինքն համոզիչ փաստեր ներկայացվել են, ինչ քննարկումներ են այս առումով Բաքվի հետ։ Բաքվի կողմից փոխանցված ավելի շուտ այսպես էր, Հայաստանը խնդրել է դիվանագիտական ճանապարհով տվյալներ տրամադրել խախտումների վերաբերյալ, որոնց մասին Ադրբեջանը հայտարարում է, նրանց մասին հետաքննություն է կատարել Հայաստանը եւ փոխանցել է Ադրբեջանին բոլոր միջադեպերի վերաբերյալ։ Իսկ երբ որ Ադրբեջանն է հայտարարում դրա մասին եւ կներեք, Հայաստանի հայտարարած խախտումների վերաբերյալ, որ Ադրբեջանն է խախտումներ կատարել, դրանց վերաբերյալ Հայաստանը տվյալներ է փոխանցել Ադրբեջանին եւ ակնկալում է մանրամասն հետաքննություն դրանց Իսկ վերաբերյալ։ Ադրբեջանը մեզ ինչ տվյալներ է փոխանցել, ասացիք, պարոն Գրիգորյան, փոխանցել է, ես ուղղակի չեմ։ Իրենց կողմից, ըստ իրենց, խախտումների վերաբերյալ, եւ մենք հետաքննություն ենք կատարել դրանց մասին։ Եվ ինչ է պարզվել։ Եւ պարզել է, որ ընդհանուր առմամբ այդպիսի խախտումներ չեն եղել։